Շատ հուզված եմ, ճիշտն ասած, որ փաստորեն այդ մեր սիրելի Ֆիրդուսը, ես շատ նենց ինձ ավելի դուք ներկայացրեցիք, ու ես հիացած էի պատմությունով, այդ հնություններով, ու ես ինքս, գիտեք, շատ քաղաքներում ենք եղել, շատ երկրներում, ու միշտ ձգում ա մեզ այդ հին, ինչ-որ այդ որ պարունակում ա պատմություն, պատմություններ, հիշողություններ, ու իմ համար ուղղակի շատ տխուր ա, որ չգիտեմ, երևի ուրիշ տեղերում էլ ա լինում, բայց Հայաստանում երևի այս վերջերս ավելի շատ, որ անպայման ուզում են հինը ջնջեն, նորը կառուցեն, իսկ ներդաշնակ կարելի ա երկուսը միաժամանակ ունենալ, ասենք շատ-շատ քաղաքներ կարող եմ օրինակ բերել, որ Մեքսիկոյում հիմա Մեքսիկո շատ գնում են ավելի ծովափնյա քաղաքներ, բայց ես սիրում եմ ավելի այդ միջին ցամաքային քաղաքները, ասենք հիմա մտքիցս թռում ա, բայց այդ լրիվ կոլոնիալ մի քանի 300-400 տարվա քաղաքները, որ այնքան գնահատելի ա, որ պահպանել ու սենց սիրել ու հարգել են այդ ամեն ինչը, ես ուղղակի տխրում եմ, որ Ֆիրդուսը տարիների ընթացքում ա ինքը փաստորեն ապրողները չեն գնահատել, որ մի քիչ լավ պահեն էլի այդ ամեն ինչ, ու հիմա եկել այն պահը, որ մտածում են հին ատը գեղա, պահպանված չի, հարգված չի, մենք ոնց անենք, որ հիմա գոնե հիմիկվա սերունդը փոխի այդ իրա մտածելաձևը, որ պիտի անպայման հինը ջնջելով նորը կառուցեն, բայց տարբեր քաղաքներ, շատ քաղաքներ կարամ օրինակ բերեմ, որ սենց հենց այդ կոնտրաստն ա շատ գեղեցիկ, երբ որ հինը նորի կողքն ա, նորը հարգում ա հնին, հինը զիջում ա նորին, ու այդ հենց այդ քաղաքները, որ տեսնում ես, որ ապրում են, զարգանում են, աճում են, հենց այդ ա գեղեցիկ, իսկ այն քաղաքները, ասենք կարամ Լաս Վեգաս օրինակ բերեմ, կամ այդ, չգիտեմ, այդ Էմիրատների մնացած մյուս քաղաքները, որ լրիվ սենց overnight, մի գիշերվա մեջ կառուցված, ուղղակի սենց իգոների հետ կապված, շատ փողերի հետ կապված քաղաքներ են, երբեք ես չեմ հարգում, ինձ չի ինչ-որ սենց ներշնչում ոչ մի բանով, օրինակ թեկուզ Սինգապուր եմ եղել, որ սենց շատ չեմ հիացել, ճիշտ ա, իրանք էլ ունեն շատ-շատ սենց գեղեցիկ սարքեր, բայց հինը նորից պահպանել են, հին մենք գնացինք այդ հին իրենց քաղաք փողոցները, որտեղ որ սենց այդ բնակելի փողոցները, շատ մաքուր, շատ սենց սիրով, շատ սենց ոնց ասեմ, կոպիտ ասած, սենց իրանք ամեն ուժով իրանց ատամներով պահել են այդ հինը, ու դրա կողքին այդ նորը ավելի է սենց ոնց որ այդ կոնտրաստը ավելի գեղեցիկ ա նայվում, որտեվ տեսնում ես, թե փոքր հին ժամանակ ինչքան փոքրիկ ու սենց համեստ են եղել, բայց հետո գնալով ինչ-որ սենց մեծացել, զարգացել, չգիտեմ, ես կարծում եմ սենց Ֆիրդուսը կարելի ա, սենց ուշ չի իմ կարծիքով, սենց պահել, ինչ-որ մի ձևով փրկել, ես մեծ հաճույքով այդ շենքերից մեկը կտեղափոխվեմ, կապրեմ, կվերանորոգեմ, ափսոս ա ուղղակի, շատ ափսոս ա, նամանավանդ երբ որ նոր կառույցները տեսնում ես, այդքան էլ սենց որպես դիզայներ, այդքան էլ տենց ինչ-որ գեղեցիկ կամ գրագետ կառույցներ չեն Երևանում, այդ նոր կառույցը չեմ ուզում ոչ մեկին վիրավորած լինեմ, բայց ոչ մի բան ինձ դուր չի եկել, որը որ նոր ա կառուցվել, բայց Երևանը կարող է այնքան սենց շերտավոր, գեղեցիկ, համ հինը, թեկուզ այդ սովետական մոդեռն, բրուտալիստ այդ արքիտեկտուրը հնի կողքին այնքան գեղեցիկ կլինի, ուղղակի շատ տխուր ա, որ Երևանը, Երևանի ոնց ասեմ, մենք պարծենում ենք, որ հին ա, մեծ պատմություն ունի, Հռոմից հին ա, բայց որ գալիս են, կարդում են, որ Հռոմից հին քաղաք են գնում, գալիս են ու տենց շատ բան չկա տեսնելու, մեր հետ նախանցյալ ամառ հանդիպեց մի զույգ, որ քաղաքից դուրս էին գնացել ու
մի ամերիկացի զույգ հանդիպեց, իրանք որ տեսան անգլերեն են խոսում, տենց մոտեցան, ասեցին, «Օ, մենք շատ էինք ուզում աշխարհի այս կողմը գալ, այս ամառ», ու դիբեյթ էին կանում կամ Հայաստան, կամ Ադրբեջան, ասենք, «Վայ, շնորհակալ ենք, որ Հայաստան եք եկել»։ Ասեցին, «Հա, շատ սիրուն է, բայց Երևանով տենց տպավորված չէին, որովհետև ճիշտ է, Երևանը շատ գեղեցիկ է իմ համար, ես ընդեղ եմ ծնվել, մեծացել, բայց օտարի համար, երբ որ գալիս են, այդ մի քիչ շատ երևի, չգիտեմ, այդ հնությունը փնտրողի համար չկա երևի, կարծիքով շատ կարևոր է, էլի, որ այդ ամեն ինչը լինի, օրինակ, Գուատեմալայում էլ ենք եղել, այդ Անտիգուա քաղաքում, որ Գուատեմալա քաղաքը համարվում է այդ երկրի ամենահին, ամենաաղքատ, ամենա կարծեմ շատ վտանգավոր քաղաքներից մեկը, ու այդ Անտիգուան, այդ հին քաղաքը գտնվում է հենց Գուատեմալա քաղաքի մեջ, մենք հարսանիք էինք հրավիրված, ու դուք չեք պատկերացնի, ինքը ՅՈՒՆԵՍԿՕ-ի անդամ է, ինչքան գեղեցիկ, ինչքան տպավորիչ, մի արտակարգ էլի քոլոնիալ քաղաք է, որ սենց շատ սենց սիրով պահպանված, սիրած, հարգած մի քաղաք, հետո կարամ օրինակ բերեմ նաև Շվեյցարիայի Բազել քաղաքը, որ այնտեղ շատ ինքը ինդուստրիալ մեծ քաղաք է, հետ այդ շատ ցենց մեծ շոեր են լինում, թրեյդ շոեր, բաներ, այդ զարդեղենի եւ ժամացույցների հետ կապված ամենամոդեռն քաղաքից մեկն է երևի Շվեյցարիայում, բայց միևնույնն է իրանք պահպանել են այդ ցենց իրանք պատերի մեջ իրանք հին քաղաքը, այդ հին քաղաքը ցենց ամեն ձևով շատ գեղեցիկ ընթանում, ցենց ներդաշնակ, զուգահեռ ապրում, շնչում նորի կողքին, շատ-շատ գեղեցիկ էր։ Չգիտեմ հիմա ինչ պահա Երևանում, ուր հասել ես գիծը, բայց մի հույսով եմ կամ սենց երազում եմ, ցանկանում եմ, որ մտքները կփոխեն մարդիկ, չեն քանդի, մի գուցե կվերանորոգեն, որտեվ շատ-շատ սենց խարակտերով, շատ սենց իմ համար շատ տպավորիչ, լավ հիշողություններ ունեմ, ինչ լավա, որ լավ նկարներ ունենք, իշնորիվ քեզ, Հայարփի ջան, այդքանը, սորի, իմ հայրենս այդքան լավ չի։